Լուսինե Արաքելյանին, Գոհար Մելոյանը այստեղ է։ Այո, հաջորդ Գոհար Մելոյան։ Բարև բոլորին, ես քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանի կինն եմ, ես չէի ուզենա այսօր լինել այստեղ, բայց ստիպված եմ, երեխաների ծնվելուց հետո ես իմ համար ունեի ավելի կարևոր առաքելություն, դա իրենցով զբաղվելն է, բայց հիմա ստիպված այստեղ եմ, պետքա կարդամ ամուսնուս նամակն ուղղված բոլորին քրեակատարողական հիմնարկից, քանի որ նա զրկված է իր խոսքի ազատությունն իրացնելու իրավունքից, ես ստանձնում եմ իր խոսքը լինելու գործիքը, միջոցը եւ այս բարձր ամբիոնից ուզում եմ փոխանցել իր խոսքը, քանի որ եթե նա լիներ ազատության մեջ, նա անպայման կմասնակցեր այս լսումներին եւ կխոսեր քաղբանտարկյալների մասին, հատկապես կխոսեր Լիդիա Մանթաշյանի մասին, որի այսօր անազատության մեջ գտնվելը մեր բոլորի հավաքական ամոթն է։ Եվ այսպես, սիրելի ընկերներ, ողջունում եմ բոլորի Տարմավիր քրեակատարողական հիմնարկից։ Ինչպես արդեն տեղյակ եք, Վազգենը եւ ես հերթական անգամ ազատությունից զրկվել ենք խոսքի համար, քանի որ այս դահլիճում պարբերաբար իր ձեռագիրը կներեք, գաստրոլներ տվող ռեժիմի պարագլուխը սարսափում է խոսքից։ Մեր հերթական ազատազրկումը ոչ հայոյելու մասին է, ոչ էլ առավել եւս արդեն հայտնի դարձած հետույք բառի համար է, որքան էլ որ ինչ-որ մեկը շատ է ցանկանում, որ այդպես լինի։ Մեր գործը տարրական բարոյականության, բացակայության եւ իրավական բեսպրեդելի մասին է, որտեղ մեզ հայոյողը պատասխան ստանալով հրահանգել է մեզ առանց որևէ իրավական հիմքի կալանավորել հետույք բառն օգտագործելու համար։ Կալանքի ներկայացրած, թե քննիչը, դե դատախազը, թե այդ կալանքի տակ ստորագրած դատավորը այս մասին գիտեն բոլորիցս լավ, բայց քանի որ վերջիններս ռեպրեսիվ ապարատի են վերածվել, հլու հնազանդ կատարել են պատվերը, իսկ ապագայում անխուսափելիորեն կկրեն դրա համար նախատեսված քրեաիրավական հետևանքները։ Իսկ մեզ կալանավորելու քաղաքական պատվերը իջեցնողը հին Երևանի սլենգով արդեն վաղուց վաստակել է նմանատիպ պահվածք ունենալուն հարիր դափնիները։ Համենայն դեպս մեզ դեռ կալանավորումից մի քանի շաբաթ առաջ էին տեղեկացրել, որ խոսքից սարսափող ռեժիմը պլանավորում է մեզ նորից բանտարկել ու այս ամենը մեզ համար գաղտնիք չէ, իսկ զրտանքները նորություն չէր։ Ընդհանրապես Ալիևի դրածո ռեժիմի պայմաններում Հայաստանում քաղբանտարկյալ լինելը ինչ որ արտարոց երևույթ չէ եւ դա հավաստալու է գալիս այն վիճակագրությունը, համաձայն որի այսօր մեր երկրում կա 6 տասնյակից ավել քաղաքական հալածյալ, որոնց զգալի մեծամասնության բանտարկության պատճառը ռեժիմին ուղղված քաղաքական քննադատությունն է։ Քաղաքագիտական այբուբենը հուշում է, որ ցանկացած տոտալիտար պարագլխի վերջին հանգրվանը խոսքից սարսափելն ու խոսքը բանտելն է, բայց այդ նույն այբուբենը հուշում է նաև, որ նմանատիպներին իշխանազրկելու ամենաարդյունավետ գործիքը հալածանքների առջև չընկրկելն է եւ հնարավոր բոլոր գործիքներով պայքարն է քաղաքական այլասերության դեմ։ Հենց այդ պատճառով մենք մինչև ազատազրկումը պարբերաբար առաջնային պլանում ենք պահել ռեժիմի կողմից հալածանքների ենթարկվողների թեման եւ միշտ կոչ ենք արել համակարգային պայքար սկսել բոլոր քաղբանտարկյալների պաշտպանության եւ օր առաջ ռեժիմի բանտերից ազատ արձակելու համար։ Իդեպ նմանատիպ մի առաջարկ էլ արել էր Արմեն Աշոտյանը, երբ դուրս եկավ բանտարկությունից։ Այսօր էլ արդեն բանտից ես նույն համոզմանն եմ։ Ռեժիմի կողմից հալածանքին պետք է պատասխանել դրա դեմ ակտիվ պայքարով։ Պետք է թակել բոլոր դռները, պետք է անել այնպես, որ յուրաքանչյուր եւ առանձին քաղբանտարկյալի եւ քաղհալածյալի գործը հասու լինի լայն հանրությանը, արևմտյան երկրների դեսպաններին, որոնց գործն է դարձել այս գարշելի ռեժիմի բռնարարքների սանիտարի դերը ստանձնելը։ Այս ողջ գործիքակազմի համակարգված կիրառումը կարող է համակարգային լուծումներ տալ ստեղծված իրավիճակին։ Համենայն դեպս ես մեր թիմով եւ համախոհների շարքերով այս կռիվը կիսատ չեմ թողնելու, որովհետեւ ես իմ եւ մեր բոլորի երեխաներին Նիկոլով Հայաստան թողնելու ոչ մտադրություն ունեմ, ոչ էլ իրավունք։ Ազատություն ռեժիմի բոլոր գերիներին, քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյան, Արմավիր քրեակատարողական հիմնարկից։
Ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել եւ շատ զգացված եմ այսօր ամուսնուս անունը հնչեցրած յուրաքանչյուր անհատի։ Ինձ համար այստեղ գտնվելը նորություն է, խնդրում եմ խիստ չդատեք։ Ես կոչ եմ անում բոլոր ազատազրկվածների, բոլոր քաղբանտարկյալների հարազատներին խոսել, քանի որ ռեժիմը լռեցրել է մեր սիրելիներին, բայց մենք չենք կարող թույլ տալ, որ իրենք իրենց ուզածին հասնել։ Մենք պետք է լինենք մեր սիրելիների խոսափողը, մենք պետք է լինենք իրենց ձայնը։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին Լիդիա Մանթաշյանի գլխավորությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Գոհար Մելոյանին, նախապատրաստվի Լարիսա Ալավերդյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի ներկաններ, հարգարժան նախագահող, նախ երախտիկս եմ հայտնում այս խորագրով խորհրդարանական լսումներ